Եվրոպական միության կողմից ֆինանսավորվող կանաչ գյուղատնտեսություն նախաձեռնության ծրագրի շրջանակներում, որը համաֆինանսավորվում է ավստրիական զարգացման համագործակցության կողմից, զարկ է տվել կայուն, նորարար, ներառական եւ շուկահեն ագրոբիզնեսի զարգացմանը, մասնավորապես Հայաստանի հյուսիսային մարզերում, այն է Լոռիում, Տավուշում եւ Շիրակում։ Ծրագիրն իրականացվում է ավստրիական զարգացման գործակալության, ՄԱԿ-ի զարգացման ծրագրի եւ էկոնոմիկայի նախարարության հետ համատեղ։ Եվրոպական միության եւ ավստրիական զարգացման գործակալության աջակցությամբ Հայաստանում ստեղծվել են ցուցադրական տարածքներ, այգիներ եւ ուսումնական կենտրոններ, որտեղ կարելի է ամեն ինչ իմանալ։ Այս մեկը Տավուշի մարզում է։ Ինտենսիվ այգուն ես ծանոթ եմ։ Բայց ոնց հասկանում, այստեղ ինտենսիվ այգին այդ վերջնակետը չի ու դրանից հետո էլի ինչ-որ զարգացում կա։ Այդ զարգացման մասին պատմեք։ Անի ջան, շատ ճիշտ նկատեցիք, այստեղ միայն ինտենսիվ այգին չէ, կանաչ գյուղատնտեսության կենտրոն է, կամ ավելի ճիշտ խելամիտ գյուղատնտեսության կենտրոն, որտեղ կան անվտանգ գյուղատնտեսության բոլոր ուղղությունները, այսինքն առողջ միջավայր, առողջ մարդ եւ իհարկե առողջ պտուղ։ Ինչ հասել է կանաչ գյուղատնտեսություն։ Տեսեք, օրինակ, ինչ ունենք մենք։ Եկեք ուղղակի պարզապես նայենք այս արկղը, որտեղ դուք տեսնում եք տարբեր մշակաբույսեր։ Մաղադանոսն է, արմատային կաղամն է, քելն է, ինձ թվում է բոլորին արդեն վաղուց բոլորը ծանոթ են։ Այստեղ տեսեք բրոկոլին։ Արդեն նոյեմբերի կեսերն են, բայց մի հատ նայեք ելակները։ Այս փոքրիկ արկղի մեջ բավականին կան ելակներ, կոնկրետ Albion սորտն է, որը կլոր տարին ինքը բերք է տալիս։ Այնուհետև մենք տեղափոխում ենք ջերմոց, իհարկե ձմռանն էլ է բերք տալիս։ Այս մյուս արկղը, օրինակ տեսեք, ուրցի տարբեր տեսակներ են։ Ինչն է կարևոր, որ եթե տեսնեք այստեղ կա եւ լիմոնային ուրց կա, եւ սողացող, եւ բարձրացողուն, շատ կարևոր է, երբ որ մենք այս բույսերը տեղափոխում ենք ջերմոցներ, եւ մարդիկ միանգամից գնում են հենց ծաղկամաններով, այսպես կոչված խոհանոցային այգիներ, որքան գեղեցիկ է, երբ ծաղկամանով ուրցը դրված է եւ պարզապես դուք վերցնում եւ թեյ եք խմում։ Ու միանգամից նույնը անանուխի տարբեր տեսակներ կան այստեղ։ Կարող եք տեսնել ցողունային նեխուրը, որը բավականին շատ լավ էլ գիտեք։ Հա, բայց ինքը փոքր է ավելի։ Տեսեք, այստեղ ունենք նեխուրի տարբեր տեսակներ, այսինքն արմատային, ցողունային, տերևային, շատ կարևոր է, որ նեխուրի այդ արմատային տեսակները փոխադրունակ են եւ երբ որ ֆերմեր արտադրում է, իրացման ունի բավականին երկար ժամանակ, որը շատ կարևոր է հաշվի առնել կանաչ գյուղատնտեսության մեջ։ Կանաչ գյուղատնտեսության նախաձեռնություն Հայաստանում ծրագիրը, որը ֆինանսավորվում է Եվրոմիության կողմից եւ ավստրիական զարգացման համագործակցության կողմից, ծրագիրը իրականացվում է ավստրիական զարգացման գործակալության եւ ՄԱԿ-ի ծրագրի իրականացման գրասենյակի կողմից։ Կանաչ գյուղատնտեսությունը դա այնպիսի գյուղատնտեսական արտադրություն է, որտեղ ուշադրություն են դարձնում ոչ միայն այս պահին իրականացվող արտադրությանը, այլ նաեւ հետո ազդեցությանը, այսինքն կիրառելով ինչպես ավանդական, այնպես էլ ժամանակակից արդի կամ նորարարական լուծումներ, այսինքն ինքը իր մեջ ներառում է այն բոլորը, ինչ մենք գիտենք, գումարած նորարարությունները։ Կանաչ արտադրությունը դա, երբ որ մարդը գիտակցաբար իր արտադրությունը կազմակերպում է այնպես, որպեսզի տարի խնայելով ռեսուրսները ստանան միևնույն քանակի բերք եւ հնարավորինս քիչացնի իր ազդեցությունը շրջակա միջավայրի վրա, հնարավորինս նվազեցնի քիմիական միացությունների կիրառումը եւ ստանա ավելի առողջ եւ ավելի որակյալ արտադրանք։ Կանաչ գյուղատնտեսության մեջ ամենակարևորը դա հողն է։ Այսինքն հողը պետք է լինի որակյալ, կենդանի, մենք այդ սնունդ տալով կերակրում ենք հողում ապրող միկրոօրգանիզմներին, որոնք ոչ մատչելի սննդանյութերը դարձնում են մատչելի եւ որը բույսերը հեշտությամբ են օգտագործում։ Այն մի քիչ ավելի մանրամասն, հա, այս հողը ստանում եք, այս հողը բերում եք, ինչ եք անում։ Ցանկացած բույս հողի նկատմամբ ունի իր պահանջը։ Մեր խնդիրն է, այսինքն ցանկացած մշակաբույս, որը որ մշակում ենք, հաշվի առնել այն փաստը, թե ինչպիսի սննդատարերի կարիք է զգում, ինչպիսի թթվության հողեր է նրան անհրաժեշտ, օդային ռեժիմը, ջրային եւ այլը։ Այսինքն միայն խելամիտ մոտեցման արդյունքում մենք կարող ենք իրոք եկամուտ ստանալ։ Եվ այսօր ես ցանկանում եմ նշել, որ եթե տարիներ առաջ մարդիկ գյուղատնտեսությունը պարզապես ասոցացնում էին տանջանքի հետ,
Այսօր այդպես չէ, այսինքն խելամիտ լուծումները գրավիչ են նույնիսկ երիտասարդների համար։ Հետաքրքրությունը երիտասարդների բավական մեծ է, անգամ ծրագիրը առանձին խթանում է նորարարական ստարտափների, գյուղատնտեսական ստարտափներին աջակցություն են տրամադրում, որպեսզի լուծումներ առաջարկեն տարբեր գործընթացները ավտոմատացնելու կամ նորարար դարձնելու համար, որը կհեշտացնի մշակությունը կամ ֆերմերի աշխատանքը։ Անգամ այն մարդիկ, ովքեր կազմակերպում են այդ միջոցառումները, իրանք են զարմացած, որ այսքան բավական շատ գաղափարներ ու հայտեր են գալիս ոչ միայն Երևանից, այլ նաև մարզերից։ Agriculture is the backbone of any economy. Գյուղատնտեսությունը ցանկացած տնտեսության ողնաշարն է։ Եթե չունենանք սնունդ, չենք կարող գոյատևել։ Մենք կարող ենք նաև ներմուծել, բայց դա ճիշտ ճանապարհ չէ։ Մենք պետք է ապահովենք, որպեսզի մեր երկրներում լինի որակյալ սնունդ, եւ մարդիկ կարողանան իրենց ապրուստը հոգալ, աշխատելով գյուղատնտեսության ոլորտում։ Իսկ ինչ ենք մենք պատրաստվում անել այս ուղղությամբ։ Հայաստանը մեծ ներուժ ունի, պետք է նոր աշխատատեղեր ստեղծվեն, պետք է խթանել նոր որակի գյուղատնտեսություն, որն ավելի լավ է պաշտպանում հողը, շրջակա միջավայրը եւ ապահովում, որպեսզի ստորերկրյա ջրերը չախտոտվեն, ապահովելով որակյալ արտադրանքի ստացում։ Բայց սրա համար պետք է, որ ֆերմերները կայուն եկամուտ ստանան, վաճառեն իրենց արտադրանքը եւ հասանելի դարձնեն բոլորին, հատկապես անապահով մարդկանց թե քաղաքներում եւ թե գյուղերում։ Մենք նաև աշխատում ենք ցուցադրական տարածքների ստեղծման ուղղությամբ, ցույց տալով եւ սովորեցնելով ֆերմերներին գյուղարտադրության նոր տարբերակներ, թե ինչպես ավելի կայուն եղանակով աճեցնել բանջարեղեն, հատապտուղներ եւ այլ մշակաբույսեր։ We are working on demonstration farms, so basically teaching farmers. Այս ցուցադրական տարածքներում մենք օգտագործում ենք նաև ուսանողների ներուժը, աշխատում ենք համալսարանների հետ, քանի որ եթե ցանկանում ես իրական գյուղատնտեսական փոփոխություններ անել Հայաստանում կամ այլ ցանկացած երկրում, պետք է վստահ լինես, որ փոփոխությունները գալիս են առաջին հերթին համալսարաններից, որտեղ գյուղատնտեսությունն է դասավանդվում։ Ինչ որ բան եք ուզում այստեղ ցույց տալ։ Էս էի ուզում մուլչապատումը, որ սկսում ենք, վերցնենք ամենքս մի հատ, դուք էլ վերցրեք։ Ենթադրում, ճիշտ եմ վերցնում։ Մեծ ոնց ենք աշխատ։ Սրանք պիստակներն են, այստեղ լեցրել ենք հողախառնուրդ, նշեմ, որ այս հողախառնուրդը մենք ենք պատրաստում, տեսնում եք սպիտակները, պերլիտները, որոնք օգնում են խոնավությունը պահպանել ավելի երկար։ Հիմա տեսեք, ինչ ենք անում, ասենք այսպիսով կողքերը մուլչապատում ենք, այնպես, որ բույսերը մնան վերևում։ Ու սա բավարար է ծածկը, որ ինքը չցտահարվի։ Բայց դուք նկատեցիք, որ ներքևը նույնպես դրել էինք, չէ՞, այդ հողախառնուրդը, որը նույնպես օգնում է, որպեսզի հողում ակտիվանան միկրոօրգանիզմները, այսինքն հողը դառնա ավելի կենդանի։ Ինքը պահպանում է խոնավության ռեժիմը, կանխում է գոլորշիացումը։ Ամռանը ավելի հով են պահում բույսերին, այսինքն հողի ջերմային ռեժիմն է կարգավորում, իսկ ձմռանը ավելի տաք է պահում։ Այսինքն կարելի է կլոր տարի այսպես թողնել։ Իհարկե, մենք այդպես էլ թողում ենք։ Տեսեք, եթե նույնիսկ մենք հիմա 8 սանտիմետրանոց այս ծղոտը դնենք, գարնան ինքը 2 սանտիմետր է լինելու։ Այսինքն մենք պատրաստում ենք հողաշերտ եւ բացի այդ մոլախոտները քիչ են լինում, եթե նույնիսկ 1-2 մոլախոտ լինեն, դժվար չէ միանգամից պոկել եւ նորից դնել վրան։ Այսինքն մուլչապատումը շատ կարեւոր է։ Այսպես կոչված, ես միշտ ֆերմերներին ասում եմ, որ պատկերացրեք մի աշխատող գիշեր-ցերեկ ձրի ձեր համար աշխատողներ։ Շատ կարևոր է իմանալ, որ մուլչապատման դեպքում ավելի խոշոր են լինում պտուղները եւ ավելի քիչ են հիվանդանում։ Ներքևում ստեղծվում է խոնավ միջավայր, հետեւաբար վնասատուները ավելի շատ ձգտում են լինել այս ծղոտների վրա, քան թե բարձրանալ եւ ուտել պտուղները։ Այստեղ ունենք 4 տարբեր սորտ, փորձում ենք Ստխի։ Հա, եւ փորձում ենք տեսնել, որն է ավելի
նպատակահարմար այս բնակլիմայական պայմաններում մշակելու համար։ Ճիշտ եմ հասկանում, որ ամեն ինչից մի քանի տեսակ արել եք, որ կարողանաք ֆերմերներին եւ որպես օրինակ ցույց տալ եւ սովորեցնել։ Իհարկե։ Եվ եթե տեսնեք ոչ միայն դա, նույնիսկ ասենք այստեղ ասենք դեղցնա, նուշնա, ցանկացած տարբեր սորտեր։ Եվ շատ կարևոր է որպեսզի ֆերմերին ճիշտ ներկայացնել, թե կոնկրետ այն տարածքում, որտեղ ինքը ցանկանում է հիմնել այգին, որ սորտն է ավելի արդյունավետ։ Բայց դուք եք չէ տեղում ինչ որ բաներ սովորում ընթացքում փորձերի վրա, թե դուք հստակ օրինակ արդեն գիտեք։ Ես անընդհատ սովորում եմ։ Դա կապ չունի, որ ասենք երկար տարիներ, արդեն շատ երկար, երևի մոտ 4 տասնամյակ ներգրավված եմ կայուն գյուղատնտեսության ոլորտում, բայց անընդհատ սովորում եմ։ Գնանք ջերմոց։ Կան ինչ-որ տեսակներ, որոնք որ բերում եք ներս ցրտահարությունից խուսափելու։ Հիմնականում այս պահին էդ ենք անում, այստեղ անանուխի բոլոր տեսակներն են, լավանդան, հազրեվարդը, խայտաբղետ, անանուխը եւ այլը։ Շատ հետաքրքիր է նաեւ այս փոքր գաճաճ պղպեղները, բիբարները, որոնք բավականին մեծ հետաքրքրություն են առաջացնում եւ քաղաքային բնակչության շրջանում եւ ռեստորաններ եւ այլ եւ բավական շատ կծու ունենք սրա տարբեր գույները, տեսնում եք եւ կարմիր եւ նարնջագույն, մի խոսքով սրանք ենք բազմացնում եւ նաեւ զբաղվում ենք սրանց սերմնարտադրությամբ։ Տեսնում եք այստեղ ուլտրամանուշակագույն լույսերն են, որոնք շատ կարևոր են բույսերի նորմալ աճի ու զարգացման համար։ Իսկ այստեղ ուլտրամանուշակագույն թաղանթները։ Այս նորություն է ջերմատնային ոլորտում, տնտեսության ոլորտում, ինչն է այստեղ կարևոր։ Սովորաբար, երբ որ ընդհանուր միայն ջերմատունն ենք մենք տաքացնում, բույսերը բավականին խնդիրներ են ունենում։ Երբ որ իրենք ներքևից են տաքացնում, ապա արմատային համակարգ ավելի զարգացած է լինում։ Իսկ արմատային համակարգը ուղիղ համեմատական է վերգետնյա հատվածին, հետևաբար բույսերը ավելի առողջ են լինում, բացի այդ նրանք պայքարում են հիվանդությունների եւ վնասատումների Չկան տարբերակներ կայ եւ նույնը նաեւ այս իրենք նույնպես ասենք օգնում են եւ էներգիայի աղբյուրը արևային Ծրագրային առումով մենք աջակցում եւ խրախուսում ենք այդ նորարարական լուծումների եւ տեխնոլոգիաների ներդրմանն ու հասանելի դարձնելը արտադրողների համար։ Խոսքը կարող է գնալ սկսած բարձրագույն հողի մշակության թեթև միջոցներից, մոտոբլոկների մասնախոսքը, վերջացրած կաթիլային ոռոգման համակարգ, կարգտապաշտման ցանցեր, ջերմատներ, պոլիէթիլենային, որոնք հնարավորություն են տալիս արտադրության սեզոնը երկարացնել եւ ավելի լավ բերք ստանալ, արտադրության բազմազանեցումը, այսինքն ավելի շատ մշակաբույսերի մշակությունը միևնույն տարածքում, հետեւաբար պլանավորումը արտադրության, որպեսզի ավելի երկար ժամանակ բերք հնարավոր լինի ստանալ եւ ինչպես ասացի, հողի բերության պահպանումն ու խնայողական տեխնոլոգիաների ներդրումը արտադրության մեջ։ Վարդան ջան, Ժուլիենին ասա գա, Ժուլիենին։ Հարութին ու Ժուլիենին ու բա հել բերեն։ Ժուլիենը ֆրանսիացի է։ Հա։ Ժուլիենը իմիջայլոց մեր կամավորն է եղել 6 ամիս, 5 տարի առաջ, արդեն աշխատող ենք հրավիրել։ Բայց հենց ֆրանսիացի է, թե ֆրանսիա է։ Չէ, ֆրանսիացի է հենց։ Այ այնտեղից ներքևը սկսենք, տնում եք արդեն տնկել են իրանք։ Գառնանը, երբ որ չկա ուրիշ միր, արդեն հատապտուղներն են մշակվում։ Ես այդքան ուշ չունեմ, չէ, երկու ոտք եմ արել։ Հա։ Երկու քայլ եմ այստեղ։ Ապրեք, դա եթե արդեն չմաշնեք, Հա, ճիշտ է։ ապրեք։ Դա մի քիչ սովորել։ Ուրեմն ընկերներ, հատապտուղների համար Հարութ ջան, գիտես, 20-20 սանտիմետր չափով սիրուն հող ես անում։ Ու ոնց տեսնում այստեղ ինչ-որ թեփով եք պատել նաև։ Թեփը եւ մուլչի դերակատարում, եւ հողը ավելի թթվածնում։ Ժուլիեն ջան, ինչ ես անում այստեղ։ Հիմա ես աշխատում եմ այստեղ
4 ամիս էսա։ 4 ամիս էսա։ Հա։ Չգիտեմ քանի ամիս ես գնալու ապրում աստեղ, բայց երևի շատ։ Դուրդ գալիս է Հայաստանը։ Հա, ես շատ սիրում եմ աստեղ, ես շատ սիրում եմ տավուշ մարդ։ Գյուղատնտեսությունը ինքը անընդհատ զարգացող ուղղություն է եւ գյուղատնտեսությունում ի հայտ են գալիս նոր մոտեցումներ, որոնք ավելի ընդհանրացնում են նախկինում եղած փորձն ու տեխնոլոգիաները։ Դրանից է նաեւ կանաչ գյուղատնտեսությունը։ Նպատակն է, որպեսզի Հայաստանում խրախուսենք եւ ներկայացնենք կանաչ տեխնոլոգիաները, դրանք ներդնենք արտադրության մեջ, այդ մասսայականացնենք դա։ Միևնույն ժամանակ հասանելի դարձնենք մարդկանց համար այն ենթակառուցվածքները, որոնք սպասարկում են այդ տեխնոլոգիաները։ Ջերմոցային տնտեսությունը ունենք տեսնում ենք, մենք կառուցել ենք 2005 թվականից եւ օգտագործել ենք որպես տարբեր բաժանաբույսերի սացիներ աճեցնելու համար։ 16 թվականից մենք փորձնական քանակներով Ծնեբեկի 200 հատ սացիներ աճեցրեցինք այստեղ, փորձեցինք նախ մենք ինքներս հասկանանք, բույսը ճանաչենք, մեզ համար հիմնավորվի ինքը որպես արդյունավետ բուսատեսակ եւ նոր կարողանանք առաջարկենք ֆերմերներին։ 19 թվականից արդեն մենք համագործակցում ենք մեծ քանակությամբ ծնեբեկ մշտակող ֆերմերների հետ։ Սկզբում նրանց բացատրեցինք, սովորացրեցինք ինչա ծնեբեկը, արժե մշակել թե չէ, ինչ առավելություններ կտա ինքը մշակելուց։ Եվ արդյունքում հիմա այս բանի 4 մարզերում մենք ունենք Արարատի մարզում, Արագածոտնի մարզում, Լոռու մարզում եւ Տավուշի մարզում։ Չնայած Հայաստանում ինքը էնդեմիկ բուսատեսակ է եւ շատ լավ աճում է, վայրի պայմաններում, բայց ինքը որպես մշակաբույս անծանոթ է ֆերմերներին։ Դրա համար մենք ընտրեցինք հետաքրքիր աշխատելու ողջ ֆերմերների հետ։ Տեսեք, սրանք 2 տարեկան ծնեբեկի։ Նրան հողի մեջ աճեցնում եք այստեղ։ Այստեղ մենք սա մենք աճեցնում ենք հողի մեջ, խանում ենք այսպես, սա ինքը սաց է։ Եվ այս վիճակով վաճառում ենք ֆերմերներին։ Ու այս մի արմատը ինչքան բերք է տալիս։ Այս մի արմատը ինքը կախած հողի որակից կարողա մինչև 1 կիլոգրամ, նույնիսկ 1.5 կիլոգրամ բերք։ Հա, դա մեկ սեզոնի ընթացքում։ Մեկ սեզոնի ընթացքում։ Դեսպայն մենք ջերմոցում մշակում ենք 3 սորտեր։ Արժանտելյան, ֆրանսիական սորտա, Մերի Վաշինգտոն, ամերիկյան սորտա եւ Ցարսկայա, ռուսականա, բայց ես կարծում եմ ինքը ավելի շատ մոդա Մերի Վաշինգտոնին։ Մինչև հողին հասնելը ինչ փուլերով է անցնում բույսը։ Ուրեմն ծնեբեկը կենսաբանական առանձնահատկություններով սացիլները դժվար աճեցվող բույս են։ Դրա համար տենց թանկ է։ Պատճառներից մեկը այնն է, որ ինքը նոր բան է։ Եթե մի քանի տարի հետո այս ինտենսիվությունը, որից որ մենք հիմա զարգացնում ենք, ինքը որոշ կիշնի, բայց այնպես չի, որ ինքը հեշանում բուսատեսակը։ Թանկ է նաև մշակելու իմաստով։ Եվ եկեք ձեզ ցույց կտամ հիմա Մերի Վաշինգտոնի արմատային համակարգ, զարմանալի։ Տեսեք Անի ջան։ Սրանք մեր հպարտությունն են։ Բուսատեսակը, որ մենք մշակում ենք, բնականաբան, առաջի բանը դա շահույթն է, բիզնեսն է եւ գործը զարգացնելն է, բայց նաեւ մենք անում ենք սիրով ու հպարտությամբ, ու դա իմ կարծիքով շատ կարեւոր նախապայման է գործի հաջողության համար։ Պետք է գործը սիրով անել։ Ու մենք միշտ հպարտանում ենք, առիթը բաց չենք թողում բոլորին ցույց տալու, այ տեսեք ինչ հզոր արմատներ ունեն։
Այն ֆերմերները, որ մեզ հետ աշխատում են, մենք չենք համարում նրանց հաճախորդ, մենք համարում ենք նրանց գործընկեր։ Ինչ իմաստով, առաջ հերթին մեր շահերի իմաստով, որովհետև մենք այդ մարդկանց օգնում ենք հողի նախապատրաստելուց մինչև մեր երաշխավորած քանակի բերք ստանալը բոլոր էտապներում օգնում ենք եւ խորհրդատվությամբ եւ անձնական մեր այցելություններով։ Այստեղ պատրաստում եք արդեն հումուսը։ Կեսամուսը ստացվում է գյուղատնտեսական արտադրության թափոններից, գոմաղբից, տարբեր կենդանիների, կիսափթած գոմաղբից եւ բույսերի մնացորդներից։ Հետո մենք տեղափոխում ենք այն հարթակը, որտեղ մենք կալիֆոռնիական ворթերի միջոցով դա վերամշակում ենք կենսահումուսի։ Ահա, մեզ ворթեր են պետք հումուսի համար, այսինքն։ Այո։ Շարունակությունը իրականացնում են կալիֆոռնիական ворթերը։ Իսկ որտեղ են այդ կալիֆոռնիական ворթերը թաքնված։ Մենք կալիֆոռնիական ворթերին ցույց կտանք ձեզ։ Իրենք այդպես սասափելի գազաններ չեն, շատ չափազանց նման են անձրևավորթերի։ Մի վարքյան հիմա գիտեք իրանք, քանի որ էսա կտանք ավելի շատ։ Իրանք սառած են հիմա, իրանք քնելու են, անաբիոզ է իրանց մոտ հիմա։ Հիմա եթե ես մի քիչ ես իրանց տաքացնեմ, բերեք փորձենք տաքացնել։ Չփորձենք էլի։ Չեն լավանում։ Եվ իրանք չափազանց սովորական անձրևավորթերի հետ համեմատած իրանք 16 անգամ ավելի ակտիվ են աշխատում։ Միաշնական պրոդուկտը ուրեմն ստանալուց հետո, երբ որ իրանք վերամշակել են, մենք այդ հարթակ երեսին փռում ենք թարմ կոմպոստ, քանի որ այնտեղ արդեն ворթեր ուտելու բան չունեն, իրանք քաշվում են այդ կոմպոստի մեջ։ Մի խոսքով կարող եք այս ծննդաբեկի արտադրությանը զուգահեռ արտադրել եւ ворթեր կալիֆոռնիական եւ սերմ արտադրություն անել, բայց դա արդեն ձեր ընտրությունն է եւ որոշել։ Տեսեք, ուրեմն ըստ էության, այստեղ մենք ունենք էկոլոգիապես մաքուր ծննդաբեկի արտադրության պակշղթա։ Հա, լավ։ Շփեք պարզապես իրա վրա։ Լավ եմ անում։ Ես մնում եմ ստեղ։ Դանենք կշերքին, չէ, պետք ավելացնենք, մինչև 3 կիլոգրամի։ Ուղիղ 3 կիլոգրամ եղա։ Այսպես չնի, ուշադրել եք ու ուժեղ պանեք կալուրուչ։ Մենք պետք է տնկեինք մեր մշակաբույսերը։ Իսկապես ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել Եվրամիության կանաչ գյուղատնտեսության նախաձեռնությունը Հայաստանում ծրագրին, որովհետև ծրագիրը մեզ ժամանակին եւ շատ կոռեկտ ձևով տրամադրեց եւ տեխնիկաներ, տրակտոր, հողաֆռես, գութան ու մեկ 3 հեկտար այս տարածքը ցանկապատելու համար էլեկտրական ցանկապատ։ Իսկ ինչպես ստացվեց այդ համագործակցությունը։ Դուք դիմեցիք, թե ձեզ կտան։ Դիմեցի ծրագրին, դա ծրագիրը ներկայացրեցի ու մրցույթով շահեցինք։ Տակից ենք անում, վրայից ենք անում հումուսը։ Հետո այսպես ամրացնում ենք։ Այդ արդեն ինքը հողը հետ է, հենց այդպես կարակ տնգեք։ Հետո վրայից։ Ու հետո հողը։ Այո։ Մենք կհիշենք այս երկու բանը, որ դուք եք տնգել Անի ջան։ Ես էլ կհիշեմ։ Հա։
Բերեք մի քանի հատ տնկեք, մենք այդ կհիշենք ու դրա առաջի բերքը անպայման կուղարկենք ձեզ։ Սպասեմ անհամբեր։ Որտեղ այստեղ երկու սորթել Ցարսկայա ու Արժանտիլյանը։ Սա մոտավորապես այն գաղափարախոսությունն է, որով շարժվում է ամբողջ աշխարհը։ Մենք բավական այս պահի դրությամբ հետ ենք, հա, մենթալ առումով, բայց դա չի շնորհակում, որ պետք չի համապատասխան քայլ անել, դրա համար եմ ասում, մենք աշխատում ենք նաև կրթական հաստատությունների հետ, ֆերմերների հետ, պետական համակարգում, օրենսդրական բարեփոխումների առումով, այսինքն դա ինքը համալիր մոտեցում է պահանջում, որպեսզի կամաց քայլելով մոտենալ դրան։ Կարելի է անցնել կանաչին, բայց դա մի անգամից չի լինի։ Դա էլի շարունակաբար աշխատելու եւ սովորելու գործընթաց է ինձ ենթադրում։ Հայաստանը ու հատկապես երկրի հյուսիսային մարզերը հսկայական ներուժ ունեն կանաչ գյուղատնտեսությամբ զբաղվելու համար։ Բացի այդ, այնտեղ ամեն ինչ շատ գեղեցիկ է։ Ուստի այս փոփոխությունները կարող ենք փոխկապակցել նաև զբոսաշրջության հետ։ Եթե Եվրոպայից եւ այլ վայրերից եկող զբոսաշրջիկներն այցելեն օրինակ Լորի կամ Տավուշ, նրանք կկարողանան համտեսել տեղում աճեցված բարձրորակ սնունդը, արտադրված օրգանական ճանապարհով։ Եվ ոչ միայն համտեսել, այլև տանել իրենց հետ իրենց երկիր, մտնել խանութ ու ասել. «Ահա, տեսեք ինչպիսի որակյալ ապրանք եմ ինձ հետ բերել Հայաստանից։ Կարող եմ նույն բանը այստեղ գնել»։ Այդ ժամանակ էլ նոր հնարավորություններ կբացվեն։ Ինչպես ցանկացած բիզնես, գյուղատնտեսությունն էլ պահանջում է անընդհատ զարգացում եւ կատարելագործում։ Մեր այս թողարկման հերոսները մարդիկ էին, ովքեր դուրս են եկել ավանդականի կապանքներից, ինքնակրթությամբ ու միջազգային դոնորների օժանդակությամբ նոր աչքով են նայել սեփական հողին, փորձ արել վերափոխել ավանդական մեթոդներն ու զբաղվել նոր սերնդի կանաչ գյուղատնտեսությամբ։ Կարող եք փորձել եւ դուք։ Հողը գրեթե միշտ վարձահատույց է լինում իրեն սիրով մոտեցող գյուղատնտեսին։